թող երեկոն բարի լինի բոլորիս համար, հայ ժողովուրդ։ Միտեղ կարդացի, մի մարդ գրել էր, ուզեցի ասի, անպայման ուզում եմ, ես բանն ասեմ, հերիք այդ բառերն օգտագործեք, մենք ունենք շատ գեղեցիկ բառեր հայոց լեզվում, այն ջան մի ասեք, սիրելի ասեք, ջիգար մի ասեք, հարգելիս ասեք, այդ բառերը համով չեն, դրանք հնչող բառեր չեն, դրա համար ես հիմա ուզում եմ միջև թեման շարունակել, ուզում եմ նախապես ասեմ, բարի երեկո, հայ ժողովուրդ ջան, ջանը շատ լավ է, ոչ մի լեզվում այդ ջար բառը չկա, սիրելիս, այդ լեզվի գրականության ուսուցչուհի չեմ, մտնեմ դասարան, ասեմ բարև ձեզ սիրելիները, սիրելին մի հատ է լինում մարդու համար, իսկ ջանը դա ջիգարով բառնամ և մեր հենց ջիգարով բառնել, հենց մեր ժողովրդին էլ դա պետք է, որ մենք ջան ասենք, ջան լսենք, հենց այնպես չէ այդ բառերը, անհավատ մարդ չկա, բոլորն են իրենց չափով ունենում են ինչ-որ տեղեր, ինչ-որ մի բանի հավատ, ինչքան էլ ասեն մարդիկ կարանք, որոնք աթեիստներ են, Աստծուն էլ չեն հավատում, բայց իրենց մեջ էլ ինչ-որ հավատ ունենում, իրանք էլ ճիշտ Աստված արարիչ չեն ասի, բայց կասեն ինչ-որ գերբնական ուժեր, հավատը ունեն։ Սնոտիապաշտության մասին, որ խոսում ենք, բառը ինքը արդեն պարզ ասում է, սնոտիապաշտություն, սին, դատարկություն, փուչ։ Եթե արարիչը կա, էլ ինչ ենք հավատում այդ առարկաներին։ Ամեն ինչին հավատում են մարդիկ, ստեղծել են, մարդիկ իրենց գաղափարով ստեղծում են։ Դա երևակայությունն է շատ բարձր, որտեղ մարդկային երևակայությունը վերջանա, այն ժամանակ էլ սնահավատությունը կվերջանա, որտեղ շատ անգամ սնահավատությունը նաև հիշողության հետ են կապում, որ ինչ-որ դեպքեր առարկաներ ընկավ, կոտրվեց, սև կատուն անցավ, 13 թիվ, դուռը ճռած, քամին եկավ, ինչ-որ բաներ, եթե մենք կարողանում ենք հիշենք, ասում ենք այդ մեխանիզմը գործեք, եթե չենք հիշում, ուրեմն դա ստից բան է։ Մինչև անգամ երազների մեջն էլ կա, որ ինչ-որ սիմվոլներ տեսնում ենք, գիտեն, ես երազում ես ինչ բանը տեսա, ուրեմն այս բանը պետք է այդպես լինի։ Ես կուզենամ հիմա օրինակները բերել, օրինակ շատ անգամ մարդիկ երազում, որ խաղող են տեսնում, որոշ մասն ասում է բերք, բարիք, ուրախություն, իսկ որոշ մասը տեսնում է արտասունք։ Խաղողը տեսնում արտասունք, կամ կատուն տեսնում համարում մենք նավս, բայց ուրիշ համար կատուն հաջողություն է նաև։ Շատ անգամ էլ գրվում էր, որ կատուն Աստծո թաշկինակն է համարվում։ Ինչ են Աստծո թաշկինակ համարում, թաշկինակն ինչն է մաքրելու համար, բայց մարդկա քիթ պետք է սրբենք, բայց թաշկինակով մարդկա ձեռք է սրբում, մարդկա կոշիկ է սրբում, մարդկա քիթ է սրբում, նույն թաշկինակը, նաև արտասունքը։ Տարբեր են լինում, նայած մարդու երևակայությունը որտեղ է հանգում, ինչքան է, իսկ երևակայությունը այնպես անսահման է համարվում։ Եթե մենք խաչը պաշտում ենք, դա սնոտիապաշտություն։ Բայց այսպեսի մի բան կա, խաչը համարվում ազգային քրիստոնյա աշխարհում, որ պաշտպանիչ ուժն ամեր, բայց նաև շատ ուժեղ պաշտպանիչ ուժ կա, այդ վեց եռանկյունները, երկու եռանկյուն, որ կապած է մեկը մեկին, մեկը գագաթն է, մեկը ներքևն է, տեզերք եւ հող, իրար կապած եռանկյունները վեցանկյուն է լինում, դրանք ամենաուժեղ էներգետիկան են, պաշտպանիչ ուժերի, չարի ուժերի, բայց շատերը գիտեն, դրանք այդ հրեական նշաններ են, դա այդպես չի։ Կենդանի Աստծուն թողած, ասում եք պաշտում եք խաչին, բայց այսպեսի բան էլ կա, որ անընդհատ խաչակնքում են եկեղեցու կողքով անցան Հիսուսյանուն լսեցին ինչ-որ մի բան արեցին, խաչում են, խաչակնքում են, բայց որոշ հայրեր կան, որ ասում են պետք չի այդքան խաչակնքել ամեն քայլափոխին ու որոշ գրականության մեջ էլ ես վերջերս կարդացի, որ ինչքան խաչակնքում ես, դու քո դեմ փագում ես, քո առջև դու փագ ես դնում, կողպեկ ես դնում, քո առաջ չես թողում, որ մի բան բացվի։ Մենք խաչը համարում ենք պաշտպանիչ ուժ, բայց տեղեր կա առանց գիտակցելու, օրինակ շատերը կանել կարդում են Աստվածաշունչ, եկեղեցում խաչակնքում են, բայց իմաստը իրոք չգիտեն ինչա, տեսնում են նախաչակնքում ինքն էլ անում։ Ինչպես պաշտպանում ենք մեզ, կամ մենք այդ խաչելով ավելի Հիսուսին ենք հիշում, երկրպագում, դա այդպես չէ, որտեղ զենք է ինքը խաչը։ Պաշտպանիչ ուժ է համարվում, եթե շատ սահմանափակ ասենք, բայց հարկավոր չէ ամեն քայլափոխի խաչակնքել։ Այդ ձեռքով խաչակնքում ես դա ուրիշ մի բան է, բայց եթե իրական խաչը
առարկան պահում ես մոտը, դա ուրիշ բան, դա սիմվոլ է, դա առարկա է, մտածելով, որ այդ խաչը մեզ պետք է պահի ամեն փորձանքներից, բայց եթե խաչը կորում է կամ կոտրվում է, մի թեև ասում է, ահա, իմ մոտ եկավ անհաջողություն, սա արդեն սնոտիապաշտություն է։ Շատ անգամ ֆիլմերում են հին պատմական ֆիլմեր կար, ես հիշում եմ, որ թալիսմաններ են տարբեր երկրներում տարբերական խաչենա, կինը կամ մայրը տալիս է իր ամուսնուն կամ իր տղային այդ խաչը, որպես թալիսման, որպեսզի ամբողջ պատերազմի ընթացքում այդ խաչն իրան պահի։ Վերջում տեսել եմ բավականին կադրեր եմ նման տեսել ու հիշեցի, հիմա որ մարդ զոհվում է ու ձեռքի մեջ այդ խաչը դրած է, բայց ինչի խաչը չպահեց իրան։ Ինչի խաչը չպահեց, զոհված ձեռքը բաց ու խաչը իր ձեռքում, որովհետև դա առարկա է։ Առարկան չի, մեր խաչը մեր մարմնի վրա է, ամբողջ մեր մարմինը խաչ է։ Թևերը բացում ես, արդեն դու քո խաչը կաս, այդ աչքերը քիթը արդեն խաչը կա։ Գրված է, չէ, որտեղ ձեր մարմիններն է, այնտեղ ձեր խաչերն է, որտեղ արծիվներն է, այնտեղ նաև ձեր խաչն է։ Կան մարդիկ, որոնք ովքեր ճանապարհ են գնում, հետևից ջուր են լցնում, ինտեքու շատ բանակ գնալուց կամ ճանապարհ գնալուց հետևից ջուր են լցնում, ու որ ասենք դա չի կարելի, սխալ է այդ բառը չի կարելի, դա էլ է սնոտիապաշտություն, իբր ճանապարհը հաջող լինի։ Մեր զինվորներին այնքան այտենց հետևից ջրել լցրեցին, գնացին ու չեկան։ Այսինքն այդ մեխանիզմը չի աշխատում, այդ գործիքը չի աշխատում։ Հավատքը արարիչ դեպի ամենաուժն է դա, եւ Տիրոջ այդ ստեղծած այդ լույսի մեջ ոչ մի բան չի կարող մեջ ընկնի ու խանգարի։ Դրանք հնուց եկած ժամանակ, որտեղ գիտություն եղել է, հիմա էլ չնայած շատ կա, որտեղ միշտ ասել եմ, երկրի կորզանումը մարդկային գիտությունից է գալիս։ Չիմանալուց է, հիմա էլ 21 թվականը գրագիտության եւ գիտության տարի է, գիտելիքի տարի է, մենք ինչքան կարող ենք մեր ուղեղները պետքա գիտելիք լցնենք։ Պարտադիր գիտելիքը դա դիպլոմը չի։ Գիտելիք, որպեսզի կյանքը հեշտ լինի։ Մարդ ինքը կհասկանա ինչ բան է սնոտիապաշտություն, կհասկանա ինչ բան է մագիա, կհասկանա ինչ բան է արարիչ, խաչ, ամեն ինչ այդ ամենը գիտելիք է, որ հեշտ ապրի։ Եթե այդ առարկաները մենք պետքա կապենք, կախենք, տնենք ինչ-որ միտեղ մտածելով, որ դա մեզ պետքա օգնի, հույտը դա կոտրվում է, մենք ողբերգություն ենք ապրում։ Որտեղ մենք մեր ամեն ինչը գիտենք, թե այդ առարկան մեզ պետք է օգնի, դա ուղղակի առարկա է, Աստծուն թողած ընկել ենք ինչերի հետև։ Աղը երբ թափվում է, մարդիկ խաչ են անում, վայ կռիվ կլինի, վայ կռիվ կլինի։ Աղը ինքը իմաստություն է։ Ես չի ուզեն ասել, ես ինչպես մտածում եմ, ուզում եմ բոլորն էլ այդպես մտածեն, դա սխալ կլինի, պարզապես ամեն ինչի մեջ կա մեկ ճշմարտություն։ Հարկավոր չի լինել սնոտիապաշտ, այդ առարկաների վրա չհիմնվել, հնուց եկած, տատիկներից եկած, բաներ կա, որ երեխան կիշերը տնից հանում ես դուս հաց դիր, ինչ-որ բաժակն ընկավ կոտրվեց, ինձ մի աղջիկ ես վերջերս գրեց, որ քրոջ նշանդրեքի ժամանակ բաժակը ձեռքից ընկել կոտրվել է, ինչ է նշանակում։ Եթե ես ուրիշ գաղափարի տեր մարդ լինեմ, պետք է ասի չարաճկից է, էներգետիկան վատ է, հարկավոր է տեղ էներգիան մաքրել։ Ոչ, ես ուղղակի գրեցի թողուշ կվրեմ պայի, որ չկոտրվեր։ Ամենապարզ բանը, ամեն ինչի մեջ այնքան պարզ, շատ պարզ կարելի ամեն ինչը տեսնել, կյանքը ինքը շատ պարզ է։ Չի կարելի բարդացնել, կյանքը ինքը խնդիրներ չունի, պրոբլեմներ չկա, որտեղ գոյություն ունի 4 եղանակ։ Ու մենք գիտենք այդ եղանակներին ինչ է լինում, գարուն ամառ, աշուն, ձմեռ։ Մենք ինչ ենք բարդացնում կյանքը, բնություն այնքան պարզ է եւ շատ կուզենա որ հասկանայք, որ բնության մեջ չար ու բարի գոյություն չունի։ Բնությունը ինքը բարի է, ինքը լույս է, Տիրոջ ստեղծածնած սիրով։ Այդ չարն ու բարի մեր մեջ է։ Մարդն է ինքը ստեղծում այդ ամեն ինչ։ Այդ սիմվոլները 13 թիվ, այ սատանայի թիվ, 666, վայ գազանի թիվ, մարդն է ստեղծել դա։ Այդ 606 թվերի համար, որ ասում են, դա մարդու թիվ է, գրքում պարզ գրած է, մարդու ճիշտ է գազանի թիվ է, բայց նաև մարդու թիվ է, հաշվեք ու գթեք, մեր մարմինի վրա ամբողջ 6-ն է, ամենաառաջին այդ ականջները 6-ն է, շուրջ տված գաղափարով 9-ն է լինում, 9-ն էլ հոգևոր թիվն է, ուղեղ, ողն ուղեղ, 6-ը ստամոք, սկերակրափող,
Եվ այստեղ ես միշտ ասում եմ, ստամոքսի մեջ ստամոքսը կերակուրի համար է, ոչ թե ուղիղ փնտրելու։ Ստամոքսի մեջ ուղիղ չեն փնտրում։ Ու այն մարդիկ, որ ինչքան կենցաղին կպած են, այդ սնոտիապաշտությունն էլ է կենցաղ, վայ սենգա, վայ գնաց, վայ էսենցա, վայ, ամբողջ էմոցիաները խփում է ստամոքսին ու տալիս է խնդիրներ, կծկումներ։ Հետո կասի, ես ինչ կերա, հիվանդացա։ Դա քո մտքերից է։ Աչքի ուլունքի համար էլ ես կուզենա ասեի, որ քանի որ ասեցի չարը չկա բնության մեջ, դա մարդն ինքն է ստեղծում իր մտքերով ու իր երևակայությամբ, աչքի ուլունքներ են դնում կանաչ կապույտ, դա իրենց մարդկային տրամաբանությամբ չարի աչքերն են։ Չարի աչքերը կապույտ է, այն հովազի աչքերն կամ կանաչա, ու կախում են աչքի ուլունքները, երբ հատկապես երեխաների վրա, որ չար աչքը չկպնի ու հանկարծ այդ աչքը ապակի է, չէ, հանկարծ աչքը գմփում է, այնքան աչքը ուժեղ էր, որ տեսեք աչքը պայթեց։ Այդպես չի, ուզում ասի առարկայի վրա մի հիմնվեք, հիմար բաների հետև մի ընկի, դրա համար աչքը կմփացել է, դրա համար ասում է, դա քեզ պետք չէ տապակին, կամ ինչ որ մի բան կոտրվում է։ Իհարկե աչքի հասկացողությունը գոյություն ունի, դա էներգետիկան է, որ ասում է աչքը կպա, դա էներգիան է, որտեղ էներգիա վամպիրներ գոյություն ունեն, որ կլանում են քո էներգիան։ Շատ է լինում նստած ես տանը, եկել ինչ որ մի բան այրվում է, ծաղկոման անգնում կոտրվում, ինչ որ մի բան տանը լինում է, գմփում ասում, հարևան եկավ գնաց աչքը կպավ, դրա համար ասենց բան եղավ։ Ինչքան դու այդ հարևանին տեսես, քո տանը մի բան կլինի, ոտքդ կոլորվի, մի բան կկոտրվի, կռիվ կանես, ղարմաղալ կանես, կնգնես, որտեղ դու արդեն ֆիքսել ես, արդեն մոդելը դրել ես այդ մարդու ատառի վրա, ինչքան նա տեսնես, քեզ մոտ մի բան կլինի։ Բայց դու չես ուզում հասկանաս, որ այդ քո էներգետիկան է։ Դա քո մտքերն է, որտեղ մտքերը մարդու գաղափար մտքերը էներգետիկան ինչքան վատ բաներ բացասական բան մարդը մտածում է, դա նստում է մութ ու սառը տեղ, տատան անկյուններն են։ Ինչքան վատ ինքը սնվում է դրանով, այդ էներգիան։ Դու հոգնում ես արդեն վատ բաներ մտածելուց, ինքն էլ արդեն չգիտի ինչով սնվի, սկսում է քեզ հարվածներ տալ այդ էներգիան։ Խփում է մի բան այրվում է, դու ես ընկնում, մի բան կոտրվում տան մեջ։ Հիմնական իմ ասածը լեղեք լավատես այդ առարկաների վրա մի հիմնվեք, որտեղ դրանք սաղ մտածածին բաներ են։ Եթե մարդը քահանան ինքն էլ այդպես ասում, քահանան ինքը գիտի, որ գոյություն ունի արարիչ, ինքը իր աղոթքների մեջ չարի դեմի աղոթք ունի, բայց ինքն էլ ասում, աչքից ինչ բաներ եղավ։ Շատերն են եկեղեցում, մտնում են եկեղեցի, աղոթում են, հորանջում են, մտնում են եկեղեցի, ընկնում են, ոտքը կպնում են ինչտեղի, ինչ են մտածում, այ սատանա գալիս, ինչ բաներ, հեքիաթի նման սատանա կա քաղաքում, դա մարդու միտքն է, միտքը։ Անգլիայում շատ կա 13, որ համար ներկա հյուրանոց էին 13, կան ինչ որ ազգեր կան, որտեղ 13-ը վատ են համարում, ազգեր կա, որ 13-ը հաջողակ են համարում։ Հիմա ով ինչպես մեխանիզմ դրեց, այդպես էլ կգնա։ Իմ համար դա նորմալ է, որտեղ ես երբեք չեմ խորանում ոչ մի բաների միջև, վայ այստեղ դնեմ, սենց կլինի, վայ այն բանը սենց անեմ, սենց կլինի։ Ես կյանքը ռեալ եմ նայում։ Եվ շատ հեշտ ապրում եմ, ու իմ մտերիմներն էլ որ կան, նույնն էլ իրենց ասել եմ, նույնն էլ իրենք, իմ ընտանիքը այդպես է, ոչ մի բանի վրա մենք չենք ֆիքսվում, բաժակը սեստի, որ սենց էլի ծաղիկը կամ ծաղիկներ ճիշտ այդ ամեն ինչ աշխարհում գոյություն ունի գոյություն, չարաչքն էլ գոյություն ունի, որ էլի մենք ենք ստեղծում, այդ սնոտիապաշտության մեջ բավականին բաներ կա, որ էլի մարդն ինքն է ստեղծում։ Այդ սև կատուի համար ինչի համար են մարդիկ սովորաբար այդ վայ կատուն անցա, որ այն վատ բան կլինի, արի ճանապարհը փոխենք, այն հին Եգիպտոսից եկած բաները, դա դիցաբանության մեջ կա։ Հին Եգիպտոսի աստվածային պանթեոնում կա ձևավորվածը բաստը, այդ աստված բաստը կինը, որ մարմինը կնոջա, գլուխը կատվի։ Ու որտեղով որ անցել է, մարդիկ չպետք է իր ճանապարհը փակեն, եթե որ եթե մեկը ճանապարհը փակել է, սպանել են նրան։ Այդ հնից գալիս է, որ սև կատունացա, բայց տեղեր կա, որ սև կատուն հաջողություն է բերում, կախարդների մոտ շատ կա սև կատուներ, տեղեր կա, որ սպիտակ կատունը ավելի չարը համարվում,
ամեն երկիր ունի իր մշակույթ, իր սովորույթը։ Մեր Հայաստանն էլ եղել է, մերն էլ 13-15-րդ դար եղել է այդ ամեն ինչը։ Շատ անգամ խոսում են առավոտում երեսը տեսար հաջողակ կլինի, թե անհաջող կլինի։ Դա նույն բանն է, ինչը որ ես ասեցի, եթե դու ինչ որ առավոտը քո հարևանին տեսել ես, ոտքը տոլորվեց, դու արդեն ֆիքսեցիր, որ այդ հարևանի աչքը քեզ համար վատ է։ Ինչքան դու այդ հարևանի տեսնես, քեզ մոտ մի բան կլինի, որտեղ մեխանիզմը ինքդ ես դնում։ Ուրբաթ օրվա համար էլ, որ ուրբաթ օր էս մի արեք, են մի արեք նորից էլ ինչպիսի օրինակներ բերեք մարդիկ, որտեղ բազմապիսի են, չես կարող ասել է ջուր շփելը, կատուն, կոտրվելը, ընկնելը, հազալը, փռշտալը, կամ թեկուզ փռշտալը, որ փռշտում են գիշերվա սաբրը խերա, ասենց խոսք կար։ Կամ վայ երկու հատ փռշտա, որ ավելի լավն լինի։ Մի հատը քիչ է, այս տարբեր այդ մարդը ինքնաստեղծագործում իր ուղեղով, դա մեր մարդկային ֆանտազիան է, երևակայությունն է։ Ու որ մի մեխանիզմ աշխատես, դա համարում են հիմնավոր, ու տենց մեկը մեկին տատիկ, պապիկ շարունակվում, հասնում մինչև մեր օրերը, բայց քանի որ արդեն ժամանակաշրջանը աշխարհի փոխվել է, մտածելակերպը փոխվել է, այս կորոնան հենց փոխելու համար արեց, որպեսի մարդու մտածելակերպը փոխվի 20 թվականից երկարում, որ մենք էլ չընկնեն այն ճղճի, մեժանակին, անգրակետ մտածելու, մենք ընկերենք ինչերի հետ է փոխանակ առաջ գնանք ատոմային դարը, մարդու երես տեսանք ես կլինի, առավոտը քնից արթնացանք ցախ ոտը տնեմ, թե աջ ոտը, բացատրում են աջ ոտ կծկծվի ստիրկետնի, որ գործերդ աջ գնա, մարդկա ձախլի կա, յուրաքանչյուր բան ինչը որ օրինակ բերում են, ինչքան օրինակ բերեցին, որտեղ ինձ մոտ շատ են նման հարցեր բարձրացնում, բոլորի պատասխանները հումորով ես տալիս եմ, բայց ինքն էլ կարա տենց մտածի։ Այն մարդը, որ այ թեկուս այդ աղջկոս նշանդրիկին քրոջս ձերքից բաժակն ընկավ կոտրվեց, այդ երկել կա ձերքես տնկավ ջուրը դռավ, ախր չի կարելի տենց պրիմիտիվ լինել, չի կարելի։ Առաջ չեն գնա մենք, երկրներ կա, որ դրանք վերացել են արդեն, չի կարելի նման բաներ, համ գնում ենք եկեղեցի, մոմ ենք վառում, աղոթում ենք, տիրոջն ենք երկրպագում, ամեն ինչը խնդրում ենք, ասում ենք, ու գնում ենք, հավատում ենք, չգիտեմ ինչին։ Ես տեկուս եկեղեցու մոմ էր վառելը, շատ անգամ ասում եք, գուշակն ասում, կգնաս եկեղեցուց 7 եկեղեցուց մոմ կվերցնես, 7 տեղ մոմ կվառես, ընդեղից էլ եկեղեցուց ջուրը կվերցնես, կբերես այս կանես 7 անգամ կպտտվես եկեղեցիներ կան են շրջաններ եկեղեցիներ, որտեղ քարեր կան անցկով, որ այդ քարի միջով 3 անգամ պետք է անցնես, 7 անգամ անցնես, այդ եկեղեցական տոները, որ կա Հիսուսի թաղման տոնն էլ այդ որ սարքում են գեղեցիկ ծաղիկներով մի քիչ տգեղավոր ասեմ Հիսուսի գերեզմանի տակով անցնել պետք է 3 անգամ անցնես, մեկը կա 2 անգամ, մեկը կա 7, ով այդ բանը մոգոնել, այդ որտեղ է գրված։ Մարդը ինքն է ստեղծել, 3-ից որն է, 7-ը որն է, դա էլ է սիմվոլ։ Դա սիմվոլ է, դա է սնոտի ապաշտություն, որ քանանները խելոք կանգնած նայում են թող ինչքանի անգամ կարա անցնի, օգնում են, որ թող լինի։ Ոնց մտածես այտենց կլինի, ինչին ինչքանով հավատում այս, այդքան էլ ստանում ես դու։ Ինչին ինչքանով աչքին կլինի, հարևանին տեսնես, ոտքդ կոլորվի, ինչ կլինի, ինչին ինչքանով հավատացիր, այդքանով էլ կստանաս։ Կարևորը հիմա կարանք բազմապիսի օրինակներ բերենք, թե ում մոտ ինչ ա եղել ու ինչ ա ստացվել։ Ես նորից ասեցի, կա այդ մեխանիզմները երևակայությունները, որ աշխատող են, որտեղ բերան, հազար բերան, գալիս է փոխվող ու դա ստացվում է, ասում ենք սա է ճիշտը, կա որ չի աշխատում։ Ամենաիրականը, որպեսզի այդ կեղտոտ բաներից մենք հեռու մնանք, որպեսզի մեզ դա չկպնի, ճիշտ է, շատ մարդիկ ասում են աղոթում եմ, բայց ոչ մի բան չի լինում։ Պետք չի, որ դու անկիրք տեքստեր անես, որտեղ գրած է գրքում, Աստված չի սիրում շատախոսներին։ Հարկավոր չի անկիրք տեքստեր, ճառերով ինչ-որ բաներ ասես։ Սաղմոսներ կարդացեք 9 ու ինչքան չէ, 20 եւ 90 սաղմոսները, որոնք շատ զոր են ու պաշտպանիչ սաղմոսներ են դրանք, որ այդ կեղտոտ բաներից, աչքից, նավսից, թուղթ ու գրերից չգիտեմ ինչ ասում եք, դրանք պաշտպանիչ բաներ են։ Մարդիկ էլ կան, որ դու պայտերն են։
Մեկը ասում է մաշված պետք է լինի, մեկը նորը պետք է լինի, մեկն ասում է նալը վերևից պետք է կախես, մեկն ասում է բակից պետք է կախես, այն վերևից կախել երբ հաջողությունդ վերևից լցվի, թարսես կախում հաջողությունդ գետնին ես թափում խրամոթ է։ Հարցեր ունեմ, բավականին հարցեր կա, որ այդ ում մոտ ինչ կատարվել է, այդ հարցերն են առաջ քաշել, բոլորին նույն բանը կասեմ, ամոթ է։ Ամոթ է, իրոք ամոթ է, այս այդ դարաշրջանը չի, մենք 5-րդ դարում չենք։ Մենք ժամանակակից աշխարհը, հարկավոր չի տես բաներ, մանր բաների հետևից ընկնել, առաջ գնացեք, մի վերագրեք ոչ մի բանի։ Շատ անգամ լինում է մարդկանց աչքին պատկերներ երևում Աստվածածնի, դա էլ կա, որ պատերին մեկ էլ տեսար Աստվածածնի դեմքն է տեսնում։ Երազները մի ուրիշ մի բան է, որտեղ դա մարդու ներքին ցանկություններն է, ինչքանով է ինքը ուզում այդ բանը տեսնի, նա կտեսնի։ Ներքին մղող ուժերը, մարդու երևակայությունը, մարդու ցանկություններն է։ Պատառաքաղը ընկավ աղջիկա, գտալ նկավ տղա, մի կողմից էլ ասում են չար կինա, եթե պատառաքաղն ընկավ դանակը բարի, նայած ով ինչպես է լսել, ինչպես է ասում։ Լավաշը թխելուց առաջինը չեն ուտում, եթե մի բան ինչ որ կատարվում ու արգելվում է, մարդը ինքը իր կողմից է չի կարելի մի արա, դա չարն է իբր սենց ասած, չարի մեջ է, բայց ես ասացի նոր բնության մեջ չար ու բարի գոյություն չունի, բարի ամեն ինչ ու մարդը ինքն է դա ստեղծում, մարդը ինքն է դա ստեղծել, իր երևակայության շնորհիվ այդ ամեն ինչը լինում։ Հարկավոր չի տենց բաներ հետևենք, ես ուղղակի ուզում եմ, որ ռեալ նայեք ամեն ինչին, եթե բաժակա, բաժակն ինչի համար է, ջուր խմելու, ուզում ես ջուր խմի, ուզում ես թեյ խմի, հիմա ես վերջնում եմ ջուր եմ խմում, հանկարծ բաժակը ձեռքից ընկնում է, ինչ պետք է մտածեմ, որ այստեղ չար ուժեր կան, ինձ խանգարում են, ուր է դա չար ուժերը, կարող է երկու հոգի այդ չար ուժին տեսնի, ես չտեսնեմ, որտեղ ես չեմ ուզում տեսնեմ, իմ մեջ է, այդ չարությունը մարդու մեջ է նստած։ Եթե բաժակը ձեռքից ես ընկնում է, ես չպետք է մտածեմ չար ուժից, ես պետք է մտածեմ կարգին բռնի բաժակը, պինդ բռնի, որ չընկնի։ Եվ այսպեսի մի ավելի դրական այդտեղ բացատրություն կա, որ շատ անգամ այսպես էլ ասվում է, հիմա մենք ասենք շատ կարևոր զրույց ենք տանում, ու զրույցը սպառվում է, ու այդ ժամանակ կամ զանգ կգա, կամ մեկը կգա, մի բան խանգարի, չէ։ Դա այնքան հիմնական դա այդ մեխանիզմը աշխատում է, ժամանակը սպառվեց մեր զրույցի վերջ, որտեղ մենք կսկսենք այդ կասետ անդադ նույնը պատտեցնել, որը հետաքրքիր չի լինի, դա ոչինչ չի տա։ Եթե մենք հիմա զրուցում ենք ու ինչ որ մի բան ընդհատվում է, ուրեմն խոսակցությունը սպառվեց։ Բայց մենք չենք ասում, տեսար ոնց նախանձեցին, ես ինչ չար ուժեր եկան չթողեցին, որ մենք խոսենք։ Անդադ տենց կլինի։ Ինքան հիվանդություն է ուղեղի տալին, եվրոսները, հիմա դարի հիվանդությունն է, դեպրեսիա։ Ամբողջ ազգը, մեր այս պատերազմական վիճակից, ամբողջ ազգը դեպրեսիայի մեջ է, փոքրուց մինչև մեծ։ Ինչ որ ես հիմա օրինակները բերում եմ այդ երևույթների սնոտիա պաշտական, այսպես ասած, որ ինձ հարցերը տվել են, մարդը նոր մեքենա գնում ու անպայման մեկը կա ձոյա կոտրում, մեկը կա շամպայնա կոտրում, միջև անգամա, եթե նկատել եք նավագնացություններ մեծ որ լինում է նավ առաջին անգամ, որ օվկիանոսա դուրս գալու է շամպայն են խփում։ Իրբեր ինչ լինի, Տիտանիկին էլ են խփել։ Տիտանիկին շատ բան արեցին, բայց ինչի խորտակվեց։ Տիտանիկի վրա կային հարուստներ, Տիտանիկի վրա կային բժիշկներ, կար քահանա, բայց Տիտանիկը խորտակվեց, ինչի։ Աչքերից նավսերից էր, ովքեր փրկվեցին, հաջողակները, ռեալ նահողները ու ավելի շատ հասարակ մասան, որ չէին ընկել այդքան ինչերի հետև։ Բազմապիսի օրինակներ կարող ենք բերել սնոտիապաշտության երևույթներից, ինչը որ մարդիկ իրենց իրական կյանքում տեսել են ու վերագրում են ինչ-որ բաների ու ուզում են դրանց պատասխան իմանալ։ Այսինքն կոշիկիս կրունկը կոտրվեց, ինչ է նշանակում։ Մի աղջիկ էլ ինձ գրեց մամաս ճանապարհին եկեղեցու գալուց խաչա գտել գետնին, ինչ անի այդ խաչը, մարդիկ ասում են վայ չվերցնես,
Տարկցի ինչ արա, այդպես են խորհուրդը, հիմա մամա խաչը ձերքին վախենմա, չգիտի ինչ անի, որտեվ այն մասան բացատրում է։ Խաչը բոլոր նեղությունները վերցրեց քո վրա ու ինքը ընկավ։ Հիմա դու ինչ ես այդ նեղությունները վերցնում քո վրա։ Ով ասեց տենց բան։ Ես ֆիլմից ասեցի, դա առարկա է խաչը։ Մեր խաչը մեր մարմինն է, մեր վրա մեր խաչը կա։ Առարկան ընկել կորել է ու դու վերագրում ես դրան։ Ու քո մատանթդ փուշ կմտնի։ Կամ գիշերով եղուն կտրել չի կարելի, գիշերով մաս սանդրել չի կարելի, ով ասեց, որ չի կարելի մաս սանդրել, հալուն նայել չի կարելի, ինչ-որ չի կարելի, անդհատ է նիլզա, տենց մի հատ ֆիլմ կա, ամեն ինչ էլ կարելի է այս աշխարհում, ուղղակի սիրել ու բարի լինելն է կարելի, չսիրել ու չարանալ անիծել, այդա չի կարելի։ Երբ հալին կոտրվում է, մարդիկ վախենում են, ոայ հալին կոտրվեց, ուրեմն մարդ կմեռնի, էս են ասում։ Ես ասել եմ, չէ, ամբողջ աշխարհը ծոր հալիների թագավորությունն է եւ շատ աշխատող այդ մեխանիզմը շատ աշխատում, շատ կարեւոր, շատ բավականին ուժեղ էներգետիկայով է հալին ինչ առումով, հալին միակ ճշմարիտ դատավորն է յուրաքանչյուր անհատի։ Ամեն մարդ իրեն պետքա հայլու մեջ նայ ուշադիր, անկեղծ իր աչքերի մեջ, որտեղ թարսի գաղափարն աչքերը եւ հայլին, ուշադիր նայի, տեսնինքով ամպրոջ իր ապրած տարիները կյանքի ինչերը արել, անկեղծ լինի։ Ու թքի հայլուն, որ ինքը ինչքան սրիկա վատ բաներ արել, բայց այդ հայլին ինչի է կոտրվում, որտեղ դա քո կյանքն է իր մեջ։ Ինքը կոտրվում է, որ դու սթափվեց, բայց դու էլի քո ուղեղը չես աշխատացնում, մտածում, որ քո արարքներին է, մտածում ես էսում աչքը կպա, որ հալին սենց բան եղա, որ տանում են վրան աղ են ցանում։ Ինչ ես աղցանում, ափսոս չի տաղը։ Աղի իմաստություն է, որտեղ վաղ առաջներում շատ թանկ բան է համարվել։ Խաչին անում վրան որիշ լինի, ջուր են թափում, լողանալուց, այնքան նման բաները շատ օգնում է ցնցուղը, լողանալը, լվացվելը, ջուրը ամեն ինչ մաքրում է։ Լավ, եթե մարդիկ ասենք ֆիքսել են այդ առարկայի միջև, որ ես ինչ բանից ելնելով վատ բաներ ա լինում, զգում ես, որ այդ մարդու աչքը վատ է քեզ, փորձել ես դրան, զգում ես, որ ոտքը տոլորվել է, խաչդ կորել է, մատդ փուշ է մտել, ինչ որ բաներ, ինչը որ եղել է, անմիջապես գնա լողացի։ Հենց աղով լողացի, ամբողջ մարմինդ աղ քսի, դուշն էլ պահի վրա, ցնցողը պահի վրա, դու մտածի, որ դու մաքրվում ես։ Այդ ջուրը լվանում է, մաքրում ամբողջ քո այդ վատ մտքերը, այդ չար աչքերը, նեղությունները, դժվարություններ, ամեն ինչը։ Ջուրը մաքրում ամեն ինչ։ Շատ անգամ մարդիկ ասում են, եթե վատ երազ ես տեսնում, ջուրը բացարա ու պատվի թող այդ վատ երազները տան։ Ինչի՞։ Ուր տանի, ջուրը ունի հիշողություն, ընդհակառակ ես էլ կասեմ չի կարելի տենց բաներ անել։ Այդ ամեն ինչից հեռանալու համար հարկավոր է ուղեղները լվանալ։ Ուղեղը պետք է լվանա մարդիրա, որովհետև մենք ունենք ձեղնահարկ։ Ձեղնահարկը մեր ուղեղն է, որոնտեղ մի զիբիլա, փոշոտ, սարդոստան։ Մենք դա շպրտել ենք այնց բաներ, որը որ մեզ պետք չի։ Այդ ուղեղը որ լվանա, այդ ծնոտի ապաշտությունից հեռու կմնաք։ Ու էլ եմ ասում, շատ անհարմար է, որ այս զարգացած երկրում երկիրը աշխարհին է կատարում ժամանակաշրջանում ընկել ենք ինչ ճղճին բաների հետև կան մարդիկ որ ասում են եթե այս բանը սենց եղավ ինչ որ կարելի է ինչ որ ռիտուալներ ծեսեր անել էս անել այն անել դա այդքան ճիշտ չի նախ առաջին լուսնային օրեր գոյություն է որտեղ մագիա է այդ ամեն ինչը սպիտակ եւ սև մագիա երկրորդը ամեն մարդու վրա այդ համակարգը այդ մեխանիզմը չի կարող աշխատի հետո մարդն ինքն է անում ինքնանում դու էլ մասնակից ես որ անում ես կարող է հակառակ ռեակցիա տա քեզ ինչի ու մի առարկայի վրա լիքը բաներ կարաս դու ասես դա այդքան ճիշտ չի պետք չան է դու նույն մագիան ես նույն մագիան է դու ինքդ տանում ես այդ նույն բանը նույն գործիքը որով անում ես ամեն ինչ գործիք եմ ես անում թե սպիտակ լինի թե սև նորից եմ կրկնում ամենաճիշտը այդ սովորույթներից, այդ վախերից, այդ անհանգստացող դեպքերից, որ այս բանը սենց կլինի, սենց լինի, ես այնքան գիտեմ մարդը սև կատուն անցել է վախենալով թեքել է ռուլը, աղեկը թեքել է, որ են կողմ գար, գնաց է խփել է ծառի։ Հիմա ինչ ասենք, այդ կատուն էր մեղավոր, թե այդ մարդու խելքը։ Այնպես որ լավատեսությամբ զինվեք,
իմացեք, որ Տերը միշտ ձեզ հետ է, որտեղ Տերը դա սեր է նշանակում, այդ առարկաներ հետև մի ընկեք, ուղեղներդ լավ մտցրեք, որ աշխարհի մեջ գոյություն չունի չարն ու բարի, գոյություն ունի բարի, միայն, որտեղ լույսը կա, արևը կա, ու այդ արևը գնում է բնության կրկում խոտ է աճում, ծառ է աճում, բուսականություն աճում, այնտեղ չար չկա, մտեք բնություն, տեսեք որտեղ կա չարություն, բնության մեջ որտեղ կա չարը, չկա տենց բան, մարդը ինքն է ստեղծում ամեն ինչ, մի բան ուղղակի դասական հունական փիլիսոփայությունը հաստատում է, մարդը չափանիշն է բոլոր իրերի, այսինքն այդ մտածողությունը դրսևորվեց եւ արվեստում, եւ գիտության մեջ, եւ գրականության մեջ, մարդն անում է ինչ անում է, եւ մինչեւ հիմա մարդն է ստեղծում ամեն ինչ, իրան ոչինչ չի լինում, Տերը ստեղծեց սիրելով բնություն, ստեղծեց մեզ ու տվեց, որպեսզի մենք զարգանանք, ոչ թե հետ գնանք, մենք հետ չպետք է գնանք, ասված բոլորիս պահապան, սիրով ապրեք, բարությամբ ապրեք, գետնի տակ մի քիչ փորեք, լույսի նայեք, վերև նայեք, քթանցքները բաց արեք, լավ շնչեք, կտեսնեք կյանք ինչքան հաճելի է, ինչքան տաք է, ինչքան սիրով է, Աստված բոլորիս հետ